Հայացք. Զովինար Գրիգորյանի հեղինակային հաղորդաշարի տեսադաշտում Արցախն է ու Արցախցին։ Եթերում Հայացք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ստուդիայում հեղինակը Զովինար Գրիգորյանը։ Քանի անգամ եմ մտքումս դրել եւ սակայն չհամարցակվել բացել այս խոսակցությունը քեզ հետ, օրեղբայր։ Դու ինձ համար սրբությամբ շղաշված մի նահատակ, ինչպես հետ տանեի շղաշն այդ, որ ծայրից, որ ծալքից բռնեի, որ ճիշտ լիներ։ Հիմա էլ երկյուղացությամբ ու ներքին սարսուռով եմ մուտք գործում քո սուրբ տունը։ Կփորձեմ մեղմ ու հուշի քայլել, կփորձեմ կամաց խոսել, որ իմ ու քո մեջ ցավի ալիքներ չբարձրանան։ Առաջին անգամ քեզ հետ ծանոթացա տատիկի սկո երկերում։ Իմ հաստաբազուկ կաղնի, ով քեզ ճղակոտոր արեց, իմ որդին ամուր մի ժայռեր, ով տղահանեց։ Ես անգիտակ աշխարհի չարին ու բարուն զուր փորձում էի մանկան միամտությամբ կարելույնս սփոփել նրան։ Տատի, այդքան միլա, չես տեսնում, հորիղբայրը մեկ է, չի գալիս, ձայնդ գերևի չի լսում։ Հա, չի լսում, բալաս, ախր հեռու է, շատ հեռու։ Բայց քո լռությունը խոսում է, հորիղբայր, այո, այո, ցավի, արյան լեզվով, և ցավի ողանջները տարիների հետ ոչ թե մեղմանում, այլ ուժգնանում են, որովհետև տարիների հետ ապրողներս ավելի խորն են կնկալում դրանց իմաստը։ Քո մասին լսածս հուշերի պատարեկներից ես քանդակեցի կերպարդ։ Զոհվածների մասին միշտ էլ ակնածանքով են խոսում, երբ բոլոր քեզ ճանաչողներն ասում էին՝ «Ինչ երիտասարդ էր, ինչ կամք ու բնավորության տեր»։ Ինքս իմ հարցից ամաչելով հարցնում էի. «Դուք դա սովորույթի ուժով եք ասում»։ Եվ որքան էի ուրախանում, երբ հարցս տարակուսանք, ապա և հուզմունք էր հարուցում։ Չէ, արտավազդը իրոք ուրիշ էր։ Հուլյան Արմենակ, Բալուջա, այժմ Այգեստան, գյուղից, Ավանեսյան Սուրեն, հոչես մոռացել նրանց, անուններն այդ գերիվի քեզ նորից տարան Կովկասյան լեռները, այն օրերը, երբ կենաց ու մահու մարտերի եք մղում թշնամու դեմ, գիտես ինչի ասմունքով էր խոսում քո ընկեր Ղուլին, ընկերաբար այսպես է իր անվանում Արմենակին, բժշկական ծառայության լեյտենանտի մասին, մի մեջբերում նրա ուր եք տղաներ թղթակցությունից։ Անցնում են տարինները, սակայն չեմ կարող մոռանալ դաշուշենցի Արտավազդ Գրիգորյանի և մյուս ընկերոջս Վիտալի Տարասովի սխրանքները։ Նրանք այդ դժվարին օրերին ամեն ինչ անում էին, որ փրկվի վիրավոր զինվորը և մարտի դաշտ վերադառնա։ Արտավազդ Գրիգորյանն առանց վարանելու փոխարինեց հոսպիտալի զինվորական բժիշկ Ջուաշվիլուն, երբ վերջինը զոհվեց գնդակոծության ժամանակ։ Ոչ միայն բժշկական նշտարն էր օգնում, այլև նրա ամեն մի խոսքը, որ սպեղանի էր զինվորի սրտին ու հոգում։ Հենց նույն Հուլյանից տեղեկացել էի, որ Լենինավանցի Սուրեն Ավանեսյանն էլ ճանաչում է քեզ, նույնպես ծառայել է 46-րդ բանակի 394-րդ դիվիզիայի 88-րդ գնդում։ Նամակ գրեցի, պատասխանեց, հայտնում էր, որ 1942 թվականի փետրվարից, երբ իրեն ուղարկեցին սովորելու կրտսեր հրամանատարների դպրոցում, այլևս չտեսավ քեզ։ 1943-ի գարնանն էլ Արմենակ քեռին քեզ կորցրեց իր տեսադաշտից։
Գիտես հոր եղբայր, Սևծովյան Գանթիադի փոքրիկ քաղաքում Սուրեն Ավանեսյանի զինվորները նույն թվականի ապրիլին գտան ձեռքի մի լապտեր, որի վրա փորագրված էր Արտավազդ Գրիգորյան, Դաշուշեն։ Այդ լապտերը աչքի լույսի պես էր պահում, բերեց տուն վերադարձնելու, բայց պատկերացնում ես, կռվի թողուբոհում պահվածը խաղաղ օրերին կորավ, ինչպիսի մասում կլիներ այն մեզ համար։ Դու անկասկած այն օրերից հիշում ես և Վահան Հարությունյանին, ում հետ միասին սովորել եք Ստեփանակերտի բուժոսումնարանում, Հարավից Շուրա Ասատրյանին, Ազոխից Ժորա Զախարյանին, Դաշբուլաղից Աստխաշեն, Արտաշ Հակոբյանին, առաջին երկուսը, ում անձամբ ճանաչում էի, այլևս չկան, մյուսների մասին չգիտեմ ոչինչ, չկա նաև Արմենակ Ուլյանը։ Այն, ինչ պիտի ասեմ վերջում, կսկից կպատճառի, գիտեմ, բայց պիտի ասեմ։ Տատիկը մահացավ, վերջին գիշերը հա քեզ էր կանչում։ Արտավազդ, մատաղդ լինեմ, ինչու ես դեմքդ ինձնից շարջում։ Այնինչ զորություն իջավ նրա վրա, որ երեք օրվա փակ լեզուն նորեն բացվեց, և մթագնած գիտակցությունը սկսեց գործել։ Գերեզմանիս մարդաբոյի կանաչել բուսնի, իմացած եղեք, սրտիս ցավին վերջ չի լինելու։ Տատիկի շիրմաքարին հետևյալ տողերն են փորագրված։ Սրտում կսկից մնաց զոհված զինվոր որդուն, Արտավազդին կանչելով գնաց։ Ես անկարող եմ համակերպվել այն մտքի հետ, հորեղբայր, որ դու չկաս, որովհետև երբ զրույց է բացվում քո մասին, մերոնք այնպես են խոսում, ասես տնից ընդամենը մի քանի ժամով բացակայող մարդու մասին է խոսքը։ Եվ թվում է ինձ, ահա-ահա կբացվի դուրը, և շեմին կհայտնվես դու։ Հա, ոնց եք ապրում, տխրում եք առանց ինձ։ Ու ես կպատասխանեմ, տխրում ենք հորեղբայր, տխրում ենք, բայց և հպարտանում։ Տատիկը պատմել էր, որ Արտավազդը 1942 թվականին ռուս ընկերոջ հետ մեկ օրով այցելել է տուն։ Գնացքն անցնում էր Եվլախով։ Հրամանատարը տեսնելով հայ երիտասարդի պատուհանին հառած թախծոտ հայացքը հարցրել է. «Ինչու ես տխուր»։ «Մեր տունը Ղարաբաղն եմ հիշել, որ այստեղից մոտիկ է»։ Բարեսիրտ սպան մեկ օրով նրան ազատ է արձակել։ Հակառակի պես Աշխեմ մայրը հիվանդ էր։ Մայրը հոտից բերել է տվել սպիտակ ճակատով այծը, որ մորթեն։ Կերակուրները պատրաստել է հարևանուհին, կաթնահունս և թոնրի գաթայել է թխել։ Առավոտյան որդուն ու նրա ընկերոջը ճամփու է դրել։ Խաչին տակի աղբյուրի մոտ Արտավազդը գրկել է մորը, որ փոքրամար միմիկին էր, նստեցրել քարին ու խնդրել տուն վերադառնալ, այլևս չուղեկցել։ Դա մոր և զինվոր որդու վերջին հանդիպումն էր։ Մերոնք վստահորեն ու համոզված ասում էին, որ Արտավազդին արժանացրել են մարտական շքանշանի, որ նրա շնորհիվ փրկվել է մի ամբողջ գնդի ռազմիկների կյանք։ Հորեղբորը շքանշանով պարգևատրելու մասին անձամբ լսել եմ Արմենակ Ուլյանից։ Միշտ կրկնում էր, Արտավազդն իսկական հերոս էր։ Եվ իսկապես, նա ինձ համար էլ հերոս է, շքանշանով թե առանց դրա։ Առանձնահատուկ նշանակություն չէի տալիս մարտական պարգևի գոյությանը։ Այնուամենայնիվ լսածներիս հավաստիությունը երևի թե երբևէ պիտի ստուգեի։
2005-ին ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 60-րդ տարեդարձն էին նշում ամբողջ աշխարհում։ Աշխարհի առաջին դեմքերը հավաքվել էին Մոսկվայում, եւ տեղի ունեցած հանդիսավոր շքերթը մի առանձին հպարտությամբ լցրեց սիրտս։ Չէ՞ որ մարդկությանը դաշնագույն ժանտախտից փրկելու գործին զինվորագրվել էին նաեւ հորեղբայրս ու հայրս։ Եվ իմ մտապատկերում նորից հառնեց հորեղբորս միայն լուսանկարներից ինձ ծանոթ առնական կերպարանքը։ Ստացածս տպավորությունների ազդեցությամբ նամակով դիմեցի Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության կենտրոնական արխիվ, խնդրելով հայտնել հորեղբորս վերաբերող ամենաաննշան թվացող տեղեկությունն անգամ։ Հաջորդ տարվա մարտին պատասխանը եկավ ու հաստատվեց այն, ինչը կասկածի տեղիք չեր տալիս, սակայն երևի թե պիտի վկայվեր փաստաթղթերով։ Կենտրոնական արխիվից հայտնում էին, որ սանիտարական դասակի հրամանատար Արտավազդ Գրիգորյանը պարգևատրվել է մարտական ծառայությունների համար մեդալով, հրամանը գրվել է 1943 թվականի սեպտեմբերի 15-ին և կարմիր աստղի իշխանշանով, հրամանը գրվել է 1943 թվականի դեկտեմբերի 29-ին։ Պարգևների հանձնման մասին որևէ տեղեկություն արխիվը չուներ։ Մեդալը տիրոջը հանձնվել է, թե ոչ, դժվար է ասել, բայց որ շքանշանը չի հանձնվել։ Շքանշանը չէր կարող հանձնվել։ Հրամանի գրվելուց 6 օր առաջ, դեկտեմբերի 23-ին, 21 տարեկան Արտավազդ Գրիգորյանը սողվել էր։ Անցած տարի 2020-ին տոնեցինք հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 75-րդ տարեդարձը։ Մեծ հայրենականի մի վետերանի մասին ակնարկ է գրում։ Նրա որդուց տեղեկացա, որ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության կենտրոնական արխիվի նյութերը տեղադրված են համացանցում, և համացանցն օգնեց ավելի շատ բան իմանալու հորեղբորս մասին։ Նա մարտանչել է Անդրկովկասյան, Հարավային և 4-րդ ուկրաինական ռազմաճակատներում, իսկ ինչ մարտական սախրանքի և ծառայությունների համար են նրան արժանացրել կառավարական պարգևի։ 4-րդ ուկրաինական ռազմաճակատի 416-րդ Տագանրոգի հրաձգային դիվիզիայի 1398-րդ գնդի հրամանատարի ներկայացրած պարգևատրման թերթիկում կարդում ենք. Զինվորական բուժակ Գրիգորյանը 1943 թվականի հոկտեմբերի 24-ին Սեմյոնովկա բնակավայրի համար գրվի ժամանակ ցուցաբերել է անզնորացություն և հերոսություն։ Գրոհային ջոկատով Մոլոչնայա գետը մարտանցել է, մարտական շարքերի մոտ ծավալել իր գումարտակի բժշկական կետը և հակառակորդի հրետանականանետային և գնդացրային ուժեղ կրակի տակ կազմակերպել ռազմիդաշտից վիրավորների դուրս բերումը և առաջին օգնություն ցույց տալը։ Գրիգորյանն անձամբ 30 վիրավոր մարտիկի առաջին բուժօգնություն է ցույց տվել և տարհանել։ Մարտի կրիտիկական պահին, երբ գերմանացիները խոշոր հակագրոհ են ձեռնարկել, Գրիգորյանը ցուցաբերել է արիություն, մասնակցել հակագրոհի հետ մղմանը և անձնական օրինակով ոգեշնչել մարտիկներին, մղելով սխրագործությունների, ինչի շնորհիվ հակառակորդի հակագրոհը ձախողվել է։ Հորեղբայրս ռազմաճակատ է մեկնել 1941-ին, կամավոր, թողնելով ուսանողական նստարանը։ Նրանից հիշատակ մնացել են անձնագիրը, մի քանի լուսանկարներ և եռանկյունի մի նամակ, գրված տետրի կապույտ չապիկին, դատելով զինվորական գրաքննության կնիքից 1943 թվականի հունիսին։ Նրա մասին հիշեցնում է և Սև թուղթը։ Թաղված է Ուկրաինայի Զապորոժիի մարզի Բոլշե Բելոզերյան շրջանի Ստախանով խուտորում։ Հորս այդպես էլ ոչ մեկը չի կարողացել համոզել այցելելու եղբոր գերեզմանին։ Նա մինչև կյանքի վերջը հավատում էր, որ Արտավազդը չի զոհվել, ողջ է, և իսկապես ողջ է։ Ողջ կլինի այնքան ժամանակ, քանի դեռ կլինի մեկը, ով կհիշի ազատության համար նահատակված հերոսին։
ավարտվեց Հայազգ հաղորդաշարի հերթական 2021 թվականի մայիսի 11-ի թողարկումը։ Հեղինակ Ծովինար Գրիգորյան, հնչյունային ռեժիսոր Պարուհի Հարությունյան։